Լորու մարզի Գյուլագարակ համայնքում, ինչպես մյուս համայնքներում, խնդիրները շատ են։ Համայնքապետ Ալեքսանդր Գրիգորյանը իր խոսքում առանձնակի ուշադրության արժանացրեց աշխատատեղերի բացակայության հարցին։ 2250 բնակիչ ունեցող համայնքում մեծ ու փոքր խնդիրներին գումարվում է խմելու ջրի ցանցի անմխիթար վիճակը։ Համայնքում չկա նախակրթարան, գյուղն ունի 740 տնտեսություն և չունի ворոկման ցանց։ Դժվար չէ գուշակել, թե ցանցի բացակայությունը ինչպես է անդրադառնում գյուղատնտեսության վրա։ Գյուղագարակում կա գյուղտեխնիկայի սակավություն ևս։ Դարն ապրած էլեկտրասյուները ворոկման ենթակա են։ Համայնքն ունի սեփական արտադրանք՝ օղի, մուրաբա, մեղր, դրան գումարած արտադրանքի իրացման խնդիր։ Դպրոցի շենքն ունի ворոկման և մասնագետների կարիք։ Բնականաբար աշխատատեղեր և համայնքը դա ինչպես մնացած բոլոր համայնքները ցավոսավ խնդիրներ ունեն, այդքան էլ չի թվարկել, մանկապարտեզ չունենք այդ կարգի խնդիրներից։ Հա, և շատ-շատ բան է, ներքին ցանցը ամբողջովին ջրի, խմելու ջրի ներքին ցանց ամբողջովին շարքից դուրս եկածա։ Անիհարությունյան, մոլորակ,